Չեմ ուզում վիճարկել մի հարց, բայց հավատացեք, ես քանի որ առիթ ունեցել եմ պատերազմական իրավիճակներում լինել, ընել այնց պայմաններում, որտեղ որոշում կայացնելը շատ կարևոր է, ամենակարևորը, որ ղեկավարը վախկոտ չլինի, եթե ղեկավարը վախկոտ է, արդեն մեռածը, հավատացեք, ես անձին նկատի չունեմ, ընդհակառակ այդ անձի նկատմամբ կարող է որպես անձ ստացեմ մեծագույն հարգանք ուսել, բայց եթե որ ինքը ղեկավար է, կարգավիճակ է փոխում։ Ես եղել եմ խմբի ղեկավար, որ ասենք հատուկ գործողություն պետք է անել։ Հավատացեք, եթե որևէ մեկը իմ խմբին զոհվեր, ավելի լավ է ես զոհվեի, ես պատրաստ էի դառնալ։ Հիմա եթե երկրի նախագահ շատ լավ գիտի, որ իր մի խոսքը կարող է կյանքեր փրկել, իրավիճակ փոխել, բայց ինքը ո՞նց է ուզում այդ ցանրադրական դատարան հետո իր, չէ՞ որ այդ ցանրադրական դատարանից հետո իր գլխից են բռնելու, պրոստը կտրե։ Այսինքն վախկոտ նախագահ, մեր երկրին պետք չի վարչապետեր վախկոտ, մի հատ չափալախ տվեցին փախավ։ Հավատացեք, ես որպես անձ չի, ինձ համար կարևոր է, որ այդ մարդը վախկոտ չլի, թող հրաժարական տարի, եթե Անգլիա ինչ է եղել, բայց իր հրաժարականով ինչ-որ բան կարող է ասել, Վանեցյանը արեց, հիմա եթե վախկոտ են այդ մարդիկ, դրա համար ասում եմ, կա Նիկոլի Հայաստան, որտեղ եթե որևէ մեկը Նիկոլի կամքը չի ուզում կատարել, նա դավադիր է, նա հանցագործ է, նա ուրեմն կոռուպցիոներ է, նա հայրենիքի դավաճան է եւ այլ։ Հայ առաքելական սուրբ եկեղեցին պետականություն չունենալու պայմաններում փոխել է, ինքը կատարել է հենց պետության դեր։ Ես ազգը, որ այսօր գոյատևում է, հայ առաքելական սուրբ եկեղեցու շնորհն է։ Հիմա այդ մարդը, ես չգիտեմ, պետք է ճշտել, թե ինքը իր ընտանիքը արդյոք դավանում են հայ առաքելական սուրբ եկեղեցու, թե ինչ-որ սատանիստների խմբի անդամ է։ Ճշտել է պետք է մեր նախագահը, ինքը որ եկեղեցու անդամ է։ Չէ՞ որ ես գիտեմ, հիմա ինչ բարձրաձայն ասեմ, կենսագրությունից այդ տողերը հանելով մարդու կենսագրությունը չի փոխվում։ Ես դրա համար ուզում եմ իմանալ, այս երկրում ով է պատրաստ այս երկրի համար կյանք տալ, պայքարել, ստեղծագործել, Արցախի համար պայքարել, ապրել, ստեղծագործել, մեր հայ առաքելական սուրբ եկեղեցու համար։ Երբ որ ես սրում եմ իրավիճակ այդ մարդկանց կենդանու անուն տալով, իմ համար ցավ է, ես չեմ ուզում դա անել, բայց երբ որ տեսնում ես սթափեցնող գոնե ուրիշ բան, տեսեք, Վանեցյանի մի նամակը շատերին է սթափեցրել, հիմա այդ նամակի ասել գրել է հրամանագրից առաջ, հրամանագրից հետո, երբ է գրել, սպա է, կարող էր ցանկացած պահի գրել, որտեղ երբ որ տեսնում է, չի կարողանում մարդուն այսպես կոչած ուղու վերել, գնում է այդ քայլի, երբևէ ուսադիր չկրածը, ուսադիր կրողի կամ ուսադիրի պատիվն ու հարգանքը որտեղից պիտի իմանա, բանակից խույս տվածը ոնց կարա իմանա, ինչ ասել է զինվոր, ինչ ասել է սպա կամ սպայի պատիվ։ Այս ժամանակին ասում էին իբրև երկու եղբայրը ծառայել են, դրա համար ինքը ազատվել է, սուտ են ասում, չէ՞։ Հիմա ես դենենք մենք բաց է, չի կա, մեր վարկաբեկել էլ չես ուզում, իր ատելությունը Քոչարյանի նկատմամբ, Սերժ Սարգսյանի նկատմամբ, չեմ ասում նրանք սուրբ են, էդ էլ չեմ ասում, եթե նրանք իրանց տեղում լինեին, այսօր Նիկոլը ոնց կար անցել 98 թվականին ծակոշիկներով տենց հետ իմանալ, բայց հարց է, որ այդ մարդը ատելություն ունի բոլոր նրանց նկատմամբ, ովքեր այս հայրենիքի համար ինչ-որ բան արել են։ Եվ Լոս Անջելեսում, այո, այդ Քարվաշեն ասում, չգիտեմ իրանք ինչ, ավտո լվացողները ծապարում ու գոռում են Նիկոլ առանց, ուզում եք Հայաստան, եք սիրում, եկեք Հայաստան։ Իրանք իրանց փախուստը արդարացնելու համար իբրև թե Հայաստանում վատ եղե վիճակ գնացել է։ Տղամարդ էն է, ով այդ պայմաններում է մնում ու պայքարում։ Բայց հետաքրքիր է, Նիկոլ Փաշինյանի թիմակիցները պատրաստ են 98 թվից սկսել, ինչ որ ունեին այդ։ Ախր, որ ասում եք Նիկոլ Փաշինյանը թիմակից չունի, Նիկոլ Փաշինյանը։ Չէ, մենք տեսնում ենք, չէ՞, Գագի Ջանգիրյանն այսա վերադառնում։ Հա, բանի ՀՀ շնորհակալ։ Խաչատրյանները։ Հա, իսկ վերադառնում են։ Խաչատրյանները են, գրզոր որ ասում են։ Խաչատուր։ Խաչատուր, Սուքյասյանները եւ այլ եւ այլ։ Իրանց հարստությունը որտեղից է գալի, որտեղից է սկսվե, ինչ կերպ է սկսվել, Մասիսի դոգից, ինչ է, էլի հետ գնանք պատմություն հիշեն։ Ախր իրանց թվում է, թե մարդիկ չգիտեն, այդ ամեն ինչը շատ լավ գիտեն, այդ ամեն ինչի մեջ և արյուն կա և ամեն ինչ։ Հիմա
Զարմանալի է, որ Նիկոլ Փաշինյանը, նորից եմ կրկնում, շատ հստակ խնդիր է լուծում։ Ինքը երեք փորձում էր համոզել, որ որևէ ծրագիր չի եղել, այդ հեղափոխությունը ինքը քայլելով արել է։ Բայց 10-տեղ հազարավոր սմարթֆոնները, որ մի գիշերում բաժանվում են, այդ քայլելով էին առնում։ Լավ, ամբողջ խնդիրը հետևյալն է։ Ցանկացած մեկը, Անժելա, դուք ձեր տեղում, պարոն Ավետիքյան իր տեղում, երկրի նախագահան իր տեղում, եթե նախագահ կա, օրինակ հիմա ստիպում եք էլի ասել, Աննա Դանիբեկյան, ինչ արեց ամսի 20-ին, ես վստահ եմ, որ ամսի 21-ին իրան շնորվել է Ադրբեջանի ազգային հերոսի կոչում, տես կոչումներ ունի գլխավոր դատախազը, որտեղ մենակ թուրքը ու ադրբեջանցին կարար տես բան աներ, եւ որ իրա վրա փարկասու ասում են, ընտանիք էլ չունեն, երեխա էլ չունեն, ամեն մի վճիրն ու դատավճիրը իրա երեխեն է, չէ, այլանդակ երեխեք ինչ է ուզում ինքը ծնի։ Բայց մարդիկ այդ վճիրները կայաց չեն, իրաց թվում է, թե Նիկոլը հավերժ է, Նիկոլի օրերն էլ են ավարտվելու, բայց իրանք ինչ են ասելու, ասել են մեզ ստիպեց, դրա համար Վանեցյանի օրինակը, որ եթե ստիպում են, հրաժարական տվեք։ Բայց մինչև 1.5 տարի ինչպես հանդուրժեց։ Հիմա տեսեք, ամբողջ խնդիրը այդ իրա կարճ սեղմագրի մեջ է, ամեն ինչ երևում է։ Լավ, հեղափոխություն շատերն էին, չէ՞, հեղափոխության հավատում։ Մարդը ասում էր սիրով, համերաշխության, բարիկատներն այլևս քանդելու են, եւ այլ։ Մարդկանց առաջարկեց, մարդիկ էլ մտան այդ ծաները լծի տակ, մտածելով, որ Նիկոլ Փաշինյանը առաջնորդ չի հասկանում, օրինակ ինչ ասել է ազգային անվտանգության գործառույթներ, որոնք են ազգային անվտանգության ներողություն, ինչ որ պա դու կատարում ես գործողություններ, որոնք այնքան էլ քրեորեն պատժելի չեն, բայց քո լիազորություններից դուրս են, մտածելով, որ Նիկոլին կբացատրես, բացատրում ես մեկ, այդ գաղտնալսումը, որ արել են, պարզ երևում է, որ ասում է Խաչատուրովի հարցով մի արա, մենք պրոբլեմ ենք ունենալու, հիմա եթե չեն հասկանում ոչ քնչական իպետը, սորոսական, ոչ Նիկոլը, չգիտեմ ինչական, մարդը 1, 2, 3 արդեն երբ որ ասել է դանակը ոսկորին, ասել է վերջ, բավարար է, ես, որովհետև ես կարամ ասեմ, այո, Վանեցյանին պարտադրել են պահանջել Հրաչ Թովմասյանի հրաժարականը ուղիղ, Բակո Սահակյանինը ուղիղ, մնացածինը ուղիղ, այդ սա գործառույթները դրված է եղել Վանեցյանի վրա, ու բոլորին իրան են ուղարկել, որ գնա ասա, որ Նիկոլն ուզում է հրաժարական տաս։ Հա, դրանում իրեն պետք է մեղադրեն։ Հիմա 1, 2, այդ մարդը երբ որ հրապարակային ուրեն ասում էր, ես որևէ բանի չեմ միջամտում, ներողություն, եկեղեցու վրա էլ են ազգային անվտանգության ուղարկել։ Հիմա բայց հրապարակավ Նիկոլն ասում է, ես որևէ բանի ոչ մի տեղ չեմ միջամտում, ոչ դատականում, ոչ այն մյուսում։ Մարդիկ վաղը մյուս օր, երբ որ բացահայտվեր, Նիկոլն ասել էր, ոչ, ես հրապարակավ ասել եմ, որ ես չեմ միջամտում։ Վանեցյանը իր լիազորությունները գերազանցել է արել է, Օսիպյանը գերազանցել է արել է, մյուսները գերազանցել են իրանց լիազորությունները։ Ինքը ասել էր, ես ի՞նչ, հենա բացեք 100-տեղ, հիմա ով պիտի ասի, որ չէ տղա ջան, դու ես հանձնարարել մարդկանց գնան ուրիշների հրաժարականները, ընդ որում ահաբեկելով հանդերձ։ Հիմա մարդկանց կալանավորում եք, փող եք առնում կանխի։ Ինչի՞ ապա, մարդը հանցագործել դատե։ Հիմա մուլտիգրուպի տնօրենին քանի միլիոն եք վերցրել Իրանից, արձել, որտեղ է գրանցվել այդ միլիոնները։ Ինձ կասեն, դրանից խաբար չեք, այդ տվողները պիտի չտան, մեկ է տակել դատվելու եք, չտակել դատվելու եք, ավելավ է չտակ ու դատվել։ Սա է, պարոն Ավետիքյան, որ երբ որ սրում ես իրավիճակը, որ մարդիկ հասկանան, որ կա մի բան, խոսքը այս բարակային վերաբերում է պարոն Վանեցյանին, որը առանցքային դեմքն էր և ինչ որտեղ խորհրդանշում էր այդ ռեպրեսիվ քաղաքականությունը վարչապետին, և այն հարցերում էր ինքը մտնում, ես այն ժամանակ քննադատեցի իրեն, և որ ցարկտրողների ոստիկանությունը գնացել էր, որ իր պարտականությունը պետք է կատարի այսպես կամ այս, բայց ազգային անվտանգությունը ցարկտրողներով չի զբաղվում, հարաստո, լվիկի հետախուզություն է և հակահետախուզություն է, նա լրտես է մերունում գործակալը, կանխում ձերպակալում կամ կանխում վտանքները բոլոր, բայց ոչ թե ցարպում, ուրեմն նվաստացում կա, հիմա հրաշալի մի հրաժեշտի գազել էր նրա գրածը,
կամ նրա անունով հրապարակված է։ Նա խտացված, խտացված, ուրեմն բանն էր, գնահատական էր, դրան ես չեմ արարում, բայց շատ շատ երկար էր, լինելով առանցքային դեմք և ծառայելով սխալ հրահանգների ենթարկվելով, որը իրավասությունների և պարտականությունների շատ հեռու է։ Ոստիկան մենթի պարտականություններ էր տրված նրան։ Ախեր, ազգային անկախության ծառայությունը ուղղակի ենթարկվում է վարչապետին, ուղղակի, ճիշտ է ինքը գործառույթներ ունի, բայց գործառույթների մեջ մտնում են նաև ուրիշ բաներ, ասենք քրեական օրենսգրքում հատուկ բաներ կան, հանցանքներ, որոնցով զբաղվում է պարոն Վանեցյանը, պատկերացնենք, եթե հանկարծ ես սկսեմ խոսել առանց հետևանքների մասին մտածելու, լավ, որքան կարելի է մոլորեսնել հանրությանը, առաջ տանելով այն թեզը, թե ով մեզ հետ չի, ազգի դավաճանի, իսկ եթե որևէ մեկը համաձայն չէ այդ ընդմանը, ըստ վարչապետի, ուրեմն նախկինների պատվերով է գործում սկսել են, ասել եմ ու նորից կրկնում եմ, չփորձեք ինձ կապել նախկինների հետ, տրամաբանական է, որ ռազմական գիտելիքներ չունեցող զինվորականների մտածելակերպի հայրենիքի հանդեպ նրանց ունեցած պարտքի մասին մակերեսային պատկերացումներ ունեցողները չեն կարող իմանալ սպայի պատվի ուսադիրների նշանակության մասին։ Իդեպ հիշեցնենք, որ համաձայն սահմանադրության և այլն գերագույն հավատում է մեր ժողովրդի երկրչին կճելու, այլևս չի վերդի այսպես։ Այսինք է ասում են ինչ որ հիմա ես ասում եմ, այդ մարդիկ որոշել սկզբնական շրջանում հրահանգ ես տալի, լավ, հիմա ես ասենք ինչ որ կայք, ինքը կայք է ղեկավարում, դուք թերթ եք ղեկավարում, ձեր լրագրողին հանձնարարություն եք տալի, լրագրողը հասկանում է, որ այդ հանձնարարությունը գիտեք ինչ սրի ծայր է, որ կողմ գնաս, բայց անում է ձեր հանձնարարականը, չէ, մեկ, երկու, երեք, եթե տեսնում է արդեն դուք իրան ուզում եք օգտագործեք, ասում է ներողություն, ես այլևս ձեզ մոտ չեմ աշխատում։ Ներողություն, ես կեղտոտ ոչ մի հանձնարարություն չեմ արել։ Այդ չեք դա դրաբար է բաց։ Չնայած իմ հրաժարականից հետո Նիկոլ Փաշինյանը դեռ շարունակում է մարդիկ ուղարկել ինձ մոտ խնդրանքով, որոշ ժամանակ լռեմ, որպեսզի իրավիճակը հանդարտվի, բայց հիմա տեսնում եմ, որ հերթական անգամ խախտվում է պայմանավորվածությունը։ Խնդրեմ, ահա ձեզ վառ օրինակը նրա, ինչ ես ասում։ Այդ մարդուն փորձել են օգտագործել, որ իր ստանին ինչ էր անում, օգտագործում էր ՆԿՎԴ-ի ղեկավարներին, վերջում էր իրանց գլուխներ կտրում, Վանեցյանը չթույլ չտվեց, որ հաստի դրա։